Այսօր դասարանում անցկացրեցինք շատ հետաքրքիր փորձ լույսի վերաբերյալ։ Մենք օգտագործեցինք տարբեր լուսային աղբյուրներ և դիտեցինք, թե ինչպես է փոխվում լույսի գույնը, երբ այն անցնում է տարբեր մակերևույթների կամ բաժանվում իր բաղադրիչների։ Լույսը թվացյալ պարզ երևույթ է, բայց իրականում այն բաղկացած է բազմաթիվ գույներից, որոնք միասին ստեղծում են մեզ ծանոթ սպիտակ լույսը։ Փորձի ժամանակ մենք նկատեցինք, որ երբ լույսը անցնում է պրիզմայի միջով, այն բաժանվում է գույների մի գեղեցիկ շարքի՝ կարմիր, նարնջագույն, դեղին, կանաչ, կապույտ, մանուշակագույն։ Այս գույներն, որը կազմում են լույսի ամբողջական սպեկտրն ու բացահայտում նրա գաղտնիքները։ Այդ գույներից ամենակարևոր հիմնական գույները՝ կարմիր, կանաչ և կապույտ։ Երբ դրանք խառնվում են իրար, կրկին ստանում ենք սպիտակ լույսը։ Հենց այդ պատճառով մեր աչքերը լույսը ընկալում են այդ երեք հիմնական գույներով։ Մենք նաև տեսանք, թե ինչպես են առարկաները գույն փոխում, երբ նրանց վրա լույս ենք գցում։ Որոշ մակերևույթներ լույսը կլանում էին, որոշները անդրադարձնում, և դրանց շնորհիվ մենք տեսնում էինք տարբեր գույներ։ Այս ամենը լուսային դարձնում է ոչ միայն գիտական, այլև շատ գեղեցիկ և կախարդական երևույթ։ Այս փորձը մեզ օգնեց ավելի լավ հասկանալ, թե ինչ է լույսը, ինչ է այն գործում և ինչպիսի հրաշալի գույներով է լցնում մեր աշխարհը։